միանգամից ներկայացնեմ մեր այսօրվա հարգարժան հյուրերին, Կենտրոնական բանկի նախկին նախագահ պարոն Բագրատ Ասատրյանը, նրա կողքին նստած է անկախ տնտեսագետ եւ տնտեսագիտության թեկնածու կապիտալ օրաթերթի նախկին, այսօր News AM-ի վերլուծաբան, փորձագետ, տնտեսագետ պարոն Սամվել Ավագյանը, եւ իմ կողքին նստած է Արա Նռանյանը, տնտեսագետ, հայ հեղափոխական դաշնակցությունից խորհրդարանի պատգամավոր։ Եվ միանգամից, պարոն Ասատրյան, դուք տարիներ ղեկավարել եք Հայաստանի Կենտրոնական բանկը։ Եթե դուք լինեիք այսօր այդ կառույցի շարունակեիք ղեկավարը, ինչ կանեիք այսօրվա գնաճի դեմ պայքարելու համար, ԱԲԳ կամ ինչ է, ինչ պիտի անել, որ չի արվում, այն հիմնական խնդիրները, որոնք ձեր կարծիքով ճիշտ չեն արվում։ Միջև հարցին պատասխանելը ես ուզում եմ նաև մի բան հիշեցնել։ Մենք հատուկ մի քանի օր աշխատեցինք եւ փորձեցինք մեր 4-րդ հյուրին ապահովել Կենտրոնական բանկից եւ կառավարությունից։ Երկու դեպքում էր մեզ շատ քաղաքակիրթ ձևով պատասխանեցին, որ նպատակահարմար չեն գտնում այս քննարկմանը մասնակցել։ Ես իհարկե իրենց ներկայացուցիչ չեմ, բայց այստեղ պարբերաբար պետք է հնչեցնեմ նաև կառավարության եւ Կենտրոնական բանկի տեսակետները։ Խնդրեմ, պարոն Ասատրյան։ Ասեմ, առաջինը ինչ կանեի, գլուխս կբռնեի, ասեի, «Էս ինչ օրնեմ ընկե հասը» գործերի իմաստով, որովհետեւ տեսեք, այսօր Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը եւ մասնավորապես եւ հենց տնտեսական քաղաքականության իմաստով հասել է սահմանի։ Հասել է մի ծայրահեղ սահմանի, որից հետո բոլորն են հասկանում արդեն, եւ թե իշխանությունները, եւ թե ընդդիմությունը, եւ թե սովորական քաղաքացիները եւս հասկանում են, որ առաջինը այսպես այլևս չի կարող շարունակվել։ Նու էս պարզ նախադասության մեջ իհարկե շատ բաներ են թաքնված։ Ես ճիշտ ասած գալուց առաջ մտածում էի, թե ինչ պետք է այստեղ անեմ, եւ այսպես տրամադրվել էի մի ելույթի, որը 3 մասից էր բաղկացած լինելու։ Առաջինը, այսպես պայմանական ասեմ, ինչ կա չկա Հայաստանում, այսինքն թե ինչ է կատարվել Հայաստանում, հենց գնաճի եւ տնտեսական քաղաքականության իմաստով։ Երկրորդը, ինչ է գլխներից գալու, այսպես շարունակվի, եւ երրորդը, իհարկե, ինչ կան անելիքներ։ Հաշվի առնելով ժամանակի սղությունը, ես կփորձեմ շատ կարճ գնահատական, թե ինչ կատարվեց վերջին 1 տասնամյակի ընթացքում։ Առաջինը, որ իմ համար ես արձանագրել եմ, դա հետևյալն է, որ մեր երկրում վերջին տասնամյակի ընթացքում թերևս հրաժարվեցին տնտեսական քաղաքականություն ասացից։ Ինքնահոսի թողնվեցին երևույթները, իհարկե դրա համար կային որոշակի նպաստավոր պայմաններ, հենց երրորդ հազարամյակի սկզբից 2000, 2001, 2002, հա, միջև 6-7 թվականները, դա արտաքին ֆինանսական, այսպես հոսքերի ակտիվացումը, ես չեմ խոսելու պատճառների մասին։ Դա առանցին խնդիր է, դրա մասին կարելի է շատ երկար խոսել։ Ինչևէ, ուզում եմ արձանագրեմ, որ երրորդ հազարամյակի սկզբներում Հայաստանի տնտեսության համար ձևավորվել էր դրական կոնյուկտուրա, որի պտուղներից ըստ էության օգտվեցին անհատները։ Թե ինչպես օգտվեցին, որոշակի մեխանիզմներ էին ձևավորվել, եւ քաղաքականությունը թերևս նպատակաուղված էր այդ երևույթին։ Հիշում եք, առանցին երևույթների մասն եմ միայն խոսելու, հիշում եք, ասենք 2003-4-5 թվականները դրամի արժևորումը։ Ինքնին առաջի հայացքից, այսպես օբյեկտիվ մի երևույթ, բայց իրականում սրա հիմքում թաքնված էին այլ երևույթներ, այլ դրսևորումներ։ Ըստ էության, տնտեսական քաղաքականության ամբողջական մեխանիզմը նպատակաուղված էր կարճատև ժամանակահատվածում տնտեսարման արդյունքում կարճատև ժամանակահատվածում եկամուտներ ստանալուն, որի պարզ է ամենալավ, այսպես, ուղղվածությունը դա պետք է լիներ առևտուրը, դա պետք է լիներ ակնհայտ է իմպորտը։ Դրամի արժեորման պարագայում, որը իհարկե իր վրա կրում էր արտաքին ֆինանսական լայն իմաստով ներհոսքի եւ մասնավորապես մասնավոր տրանսֆերտների հոսքի, այսպես, ակտիվացումը, դրամի արժևորումը պայմանավորված լինելով սրանով նաև որոշակի, եւ ես հստակ կասեմ, քաղաքականության արդյունք եւ հետևանքեր։
Մեզանում այսպես կեղծ մի գաղափար, դասագրքային մի ճշմարտություն, բայց մեր իրականության մեջ կեղծ մի գաղափար շրջանառության մեջ դրվեց, դա իրական փոխարժեքի հաշվարկման մեխանիզմները շատ պարզ էր, դա, բոլորս գիտենք, հա, կամ շատերս գիտենք, թե ինչպես է դա, դնում են, հաշվում են, ասենք, մեկ միավոր փողով ինչքան ապրանքներ, ծառայություններ կարելի է ձեռք բերել, ու համեմատելով մեզ բնականաբար այն երկրների հետ, որոնց հետ մենք կապեր ունենք, Եվրոպա եւ այլ եւ այլ։ Եվ պարզվեց, որ մեր մեզանում փողը դեր արժեորված է։ Ну, մի պարզ բան էին մոռացել, հանաբար, այդ գործիչները, մասնագետները, որ կա մի շատ կարևոր ապրանք, որով պետք է կշռել այդ զամբյուղը։ Այդ ապրանքի անունն է աշխատուր։ Այսինքն, մենք կարճ ժանակահատվածում մեր փողի գնողունակությունը ներքին բարձրացվեց եվրոպական մակարդակի, բայց աշխատուժի կամ վարձատրության, այսպես, տարբերությունները գիտենք, պատիկ անգամ, կարգ անգամ, Եվրոպայի համար մենք մոտավորապես, հա, 10 գուցե ավել անգամ ավելի ցածր մակարդակ ունենք աշխատարձների։ Սա իր հերթին, այո, բացեց ապրանքների ներմուծման համար հնարավորություններ, փակեց, ուղղակի փակեց, հա, մեր արտադրության զարգացման, առանց էտել ծաններ, առանց էտել դժվար պայմանները։ Ես ուզում եմ երկու թիվ հրապարակեմ, շատ երկար խնդիր է, չեմ փորձելու ձեզ օգնացնել, բայց երկու թիվ այստեղ հրապարակեմ, հա, որ ավելի հիմնավոր լինի։ Տեսեք, իմ համար հանել է 2000-2003 թվականների ընթացքում Հայաստանի արտահանումը, արտահանման ցավալները այդ 4 տարիների ընթացքում աճել էին 228%-ով։ Այն պարագայում, որ ներմուծումը աճել էր ընդամենը 144%-ով այդ որ տարիների ընթացքում։ Դրան հաջորդած 6 տարիների ընթացքում, միջև ճգնաժամը 2008 թիվը, արտահանման աճը կազմեց ընդհանուր 154%, այսինքն 50%, ներմուծան ծավալները աճեցին 345%-ով։ Ну, ես կարծում եմ, սա այն պարզ գնահատականն է կամ ամփոփիչ գնահատականն է, որը կարելի ասել այդ քաղաքականության մասին։ Գալով վերջի շրջանի իրադարձություններին, վրա եկած ճգնաժամը ուղղակի պատրեց այն հիվանդ